Այսօր մի քիչ իմ համար ավելի դժվար կլինի խոսել որպես մասնագետ, որովհետև ես էլ ձեզանից մեկն եմ և ավելի լավ հասկանում եմ, թե ձեզանից յուրաքանչյուրը ինչ է զգացել, ինչ է զգում, ինչպես է անցնում այդ ճանապարհը. Երևի իմ տեսակից էր, որ մի քիչ ավելի արագ անցա փուլերը, որ անցել ենք բոլորս, և կարողացա նաև ոչ միայն ոտքի կանգնել, այլ նաև օգնել շատ շատերին. Կարծում եմ, որ կարողացա օգնել, որովհետև պատասխաններն այդպիսին էին։ Այսօր աշխատում եմ մի կենտրոնում, որտեղ ունենք 55 շահառու երեխա, ովքեր նույնպես տուժել են պատերազմի հետևանքով, տարբեր ձևերով հասկանանք տուժելը։ Եվ ամռանը ԱԻՆ-ի ծրագրով հնարավորություն եմ ունեցել աշխատելու Լոռու մարզում մի շարք ընտանիքների հետ, ովքեր ունեցել են զոհ և վիրավոր։ Խնդիրները տարբեր էին բոլորի մոտ միանշանակ, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ ամեն մեկս մի ձևով ենք անցնում այս ճանապարհը։ Երևի ինքներդ էլ շատ լավ գիտեք, որ նախնական փուլում բոլորս էլ մերժել ենք, բոլորս էլ կոպիտ ասած չարությամբ, ինչ-որ տեղ ցավով, մերժումով ենք մոտեցել լուրին։ Եթե վերհիշենք այդ օրերը, ապա ոչ մեկի խոսքին չենք ուզում հավատալ։ Դրանից հետո երևի մեծ մասի մոտ եկավ ցասման փուլը, հետո եկավ մերժման փուլը, հետո եկավ հուսալքության փուլը, ու ցավոք շատ շատերի մոտ մնում է այդ հուսալքության փուլը, չեն կարողանում հաղթահարել և անցնել առաջ։ Եվ մատնանշում եմ, որ չեն կարողանում գտնել ապրելու նոր իմաստ, բայց մի քիչ հետո կխոսենք նաև, որ մենք բոլորս այսօր ոտքի ենք, որովհետև մեր օրգանիզմը միշտ պայքարում է և մենք ապրելու իմաստ ունենք։ Մենք բոլորս դա արդեն հասկացել ենք, գուցե ինչ-որտեղ դժվարությամբ ընդունում ենք ու շարունակում ենք ոտքի մնալ, իսկ ոմանց մոտ արդեն ստացվել է ընդունման փուլը հաղթահարել, և ես գիտեմ ու տեսել եմ, տեսնում եմ մարդկանց, ովքեր որ առաջ են գնում, գործում են և օգնում են նաև իրենց շրջապատին։ Դուք ինքներդ էլ տեսել եք, գիտեք, և ես շատ ուրախ եմ, ու չնայած իմ երեխաները երբևէ չեն եղել արևների տանը, բայց ես շատ ուրախանում եմ, երբ տեսնում եմ, որ երեխաները ներգրավված են և կարողանում են ուրախ ժպիտներով ինչ-որ բաներ գործել։ Մեզ շատ անգամներ խանգարում են մեր շրջապատի կարծրատիպերը։ Ես այսպես որպես հորդոր, որպես խորհուրդ, որպես ուղղակի ուզում եմ ասել, որ երբեք մի առաջնորդվեք այդ կարծրատիպերով։ Մենք յուրաքանչյուրս արդեն ունենք մեր պատկերացումները, մենք ունենք մեր արժեքները, մասնավորապես մարզերում, իմ որտեղ որ ավելի բնակչությունը քիչ է և ուշադրության կենտրոնում են կանայք, շատ անգամներ կարծրատիպերն են խանգարում, որ կարողանան ինչ-որ բան փոխել իրենց կյանքում։ Նաև հասկանանք, որ մեր շրջապատի այդ մարդիկ, ովքեր որ ունեն զոհ, կորուստ, իրենք հիմնականում ունենում են շատ կոնֆլիկտներ, որովհետև դեռ ներսի ու արտաքին պայքարը դեռ չի վերջացել, անարդարության պայքարը, և ինչ չէ նաև, երբ որ մենք ինքներս մեր հետ ենք մնում ու շատ հաճախակի երևի ձեզ այդ հարցը տվել եք, ինչի հենց ինքը, ինչի պիտի դա իր հետ լիներ։ Ուզում եմ ասել, որ շփումը, ձեր բոլորի իրար հետ շփումը շատ կարևոր է, բայց շփման ընթացքում նաև թեմաները, խոսակցությունները և ապագայի հետ կապված պլանները պետք է ուղված լինեն, ավելի շատ կառուցողական լինեն, ոչ թե անընդհատ դեպի հետ գնանք։ Մենք բոլորս էլ հիշում ենք մեր հերոսներին, ամեն մեկս մեծարում ենք, ամեն մեկս մեր կյանքով փորձում ենք իրենց անունը, իրենց բարձր պահել, բայց պետք է փորձեք առաջ քայլել և
ներգրաված լինեք։ Ինչի ասեցի, որ շատ ուրախ եմ նման հավաքների համար, որ դուք չեք պարփակվում, այլ փորձում եք լինել դրսում, որովհետև երբ որ մարդը ապասոցիալականացվում է, ժամանակի հետ նաև առաջ են գալիս ցավոք սրտի կենսաբանական նաև այլ խնդիրներ, և սոցիալական մահը բերում է նաև կենսաբանական մեծ խնդիրների։ Դրա համար շատ ուրախ եմ, որ ներգրաված եք լինում և մաս եք կազմում տարբեր միջոցառումների։ Այստեղ բոլորին, քանի որ խումբ կա, մեծ մասին տեսնում եմ, հետևում եմ, լսում եմ ու շատ ուրախ եմ։ Նաև ուզում եմ ասել, որ այսօր դուք էլ մատնանշեցիք, որ կան լիքը ծրագրեր, տարբեր հասարակական կազմակերպություններ, ինչպես նաև թեկուզ անհատ բարերարներ օգնում են, որպեսի աջակցում են, որպեսի կարողանանք նոր մասնագիտություններ ձեռք բերել, կարողանանք նոր որևէ նախաձեռնություններ ունենալ։ Էլի աղջիկներից կան, որ նոր մասնագիտություններ են ձեռք բերել, էլի շատ ուրախանում եմ ձեր համար, որ ինչ որ բան փոխվել է ձեր կյանքում և փորձում եք կայանալ, անկախ ամեն ինչից նոր քայլեր անել։ Կարծում եմ, որ վերապատրաստումներ, ծրագրեր բոլոր տեղերում էլ կան, եթե հետաքրքրվեք, այսօր բաց է այդ դաշտը, ինչպես նաև կան գումարային նաև աջակցող ծրագրեր, որը պարտադիր չի, որ դու հերոսիկին լինես կամ ինչ-որ առումով ուժած լինես, այլ պարզապես պետք է դու քո գիտելիքները, քո կարողությունները փորձես որևէ տեղ զարգացնել։ Ես վառօրինակ բոլորին դրա մասին նույնպես կասեմ, որ անկախ Դավիթի և իմ որպես հերոսիկին լինելու փաստից, մասնակցել եմ այդպիսի ծրագրի և այդտեղ ոչ մեկ հաշվի չի առել, թե դու ով ես, այլ գնահատել են քո գիտելիքները, քո կարողությունները և քո ծրագրի հեռատեսությունը, ու փառք Աստծո ստացվել է, ու այսօր երևի մեծ մասը հետևում են էջին, ուրախ եմ շատ, որ նաև ասեցին, որ տեսնում են։ Այսինքն դուք ձեր կարողություններով, ձեր գիտելիքներով կարող եք անել, իսկ ինչի անել, որովհետև մենք ունենք ապրելու կարևոր, շատ կարևոր մի հարց, դա մեր երեխաներն են, և մենք մեր երեխաների համար կրկնակի անգամ պատասխանատու ենք, որովհետև այսօր մենք ստանձնել ենք մեր ամուսիների և մեր որպես մայրերի տերը, և մենք պատասխանատու ենք իրենց համար, և պատասխանատու ենք նաև, որ իրենք պետք է առողջ մթնոլորտում մեծանան, պատասխանատու ենք, որ պետք է երջանիկ լինեն։ Շատ անգամներ մեղքի զգացում ենք ունենում, որովհետև լսել եմ նույն ձևի, որ ասում են երաժշտություն են լսում, ինչ-որ տեղ են գնում կամ ինչ-որ բաներով են զբաղվում, բայց հավատացեք, որ արշավները, որը նույնպես բարեգործական ծրագրերով կազմակերպվում է, շատ կարևոր են, քայլելը ինքը շատ մեծ ու կարևոր թերապիա է, երաժշտություն լսելը շատ կարևոր է, ու շատ մարդիկ, ովքեր չեն կարողանում արտահայտվել, թեկուզ երգի բառերով փորձում են արտահայտել իրենց ներսի ցավը։ Այնպես որ փորձեք տարբեր տեսակներ, թե որը ձեզ ավելի շատ կօգնի, իսկ առավելապես, եթե դուք չեք կարողանում գտնել ձեր ներսի կարողությունները, որոնք են դրանք, որը զարգացնեք, ինչի հիման վրա ձեզ երջանիկ զգաք, միանշանակ, և գիտեմ նաև, որ շատ կանեկ կան, ովքեր երեխաների հետ այցելում են հոգեբանին, խորդ կտամ այցել ունենակ, եթե չեք ունեցել, պարզապես ընտրեք ձեզ հարմար մասնագետին և կիսվեք իրենց հետ։ Մասնագետ արդեն կհասկանա, թե որ ուղությունով ձեր հետ աշխատի, այսօր տարբեր են շատ ուղությունները, և կընտրի ձեր համար համապատասխան ուղություն, որպեսզի կարողանաք ձեր համար ապրելու նոր ուժ գտնել, ձեր կարողությունները ներսի վերհանել։ Մենք յուրաքանչյուրս էլ դա ունենք, և մի անգամ ես էլի դրա մասին նշել եմ, երևի շատերդ հիմա կզգաք, որ ավելի այլ ձևով եք ձեզ արտահայտում,
aveli ujerec, aveli amurec, aveli vestahec na avinci forte, vorbete zernechin ca rohuțiun neresc sumen turscal, paimaneriți el nelov. Եվ նաև ինչ որտեղ, երբ որ մենք ասում ենք իման մահ հերոսը, երբ որ մենք ասում ենք ինքը չի մահացել, ինքը անմահ է, միշտ ներկա է, դա մեր նույնականացումն է նաև, դա մեր խոսքն է, որ մենք շարունակում ենք որպես իրենց կես, որովհետև այստեղ հերոսների հերոս կանայք են, որ կարողանում են պայքարել. Ես կարծում եմ, որ բոլորս ունենք մեր ապրելու մեծ, մեծ պատճառը և պարտավոր ենք, որովհետև մեր բարձր ինքնագնահատականից կախված են մեր երեխաների ապագայում իրենց բարձր ինքնագնահատականը, մեր երջանիկ լինելուց կախված է նաև իրենց երջանկությունը, որովհետև մեր երեխաները աշխարհը տեսնում են առաջին հերթին մեզանով, և եթե այսօր չկան մեր հայրերը, մենք պարտավոր ենք ստանդվել երկուսի դերը, որովհետև պատասխանատու ենք մեր ստեղծագործությունների առաջ։